Բարևձեզ։ Հայոց ցեղասպանությունը ճանաչած պետություններից է Գերմանիան։ 2016 թվականին է Գերմանիայի Դաշնային Հանրապետության Բունդեսթագն ընդունել համապատասխան բանաձևը։ Դրանից մեկ տարի առաջ լույս էր տեսել գերմանացի հետազոտող Միքայել Հեզեմանի հայոց ցեղասպանությունը ըստ Վատիկանի գաղտնի արխիվի անտիփաստաթղթերի աշխատասիրությունը։ Այսօր մեր հյուրը այս աշխատասիրության խմբագիր առաջաբանի հեղինակ Գերմանիայի հայ ակադեմիականների միության նախագահ Ազատ Օրդուխանյանն է։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Պարոն Օրդուխանյան, աշխատասիրության, որ բնականաբար առաջինը գերմաներեն է հրատարակվել, հետո այլ լեզուներով, վերջերս նաև հայերեն թարգմանվեց եւ հրատարակվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հրատարակչատանը։ Առաջաբանում դուք նշում եք, որ երբ Միքայել Հեզեմանը 2012 թվականին հանդիպեց ձեզ եւ Վատիկանի արխիվից բերված 20 փաստաթղթից կազմված մի փոքրիկ փաթեթ ներկայացրեց, դուք չեք կարող պատկերացնել, թե դա ինչ պայթյունավտանգ կամ սկանդալային նշանակություն կարող է ունենալ։ Սկսենք նրանից, թե ինչ արդյունք կամ հետևանք ունեցավ այդ փոքրիկ փաթեթը փաստաթղթերի, որը փաստորեն նաև վերածվեց մի հսկայական աշխատասիրության։ Նախ ասեմ, որ այդ ժամանակ ես ղեկավարում էի Գերմանիայոց կենտրոնական խորհուրդը եւ մի ծանոթ գերմանուհի Միչայլոս Կոնդրատ Ադենաուեր Թորնուհին, որ ծանոթ էր այդպես հրավիրեց մասնակցել մի փոքրիկ մտավորականների խմբի հանդիպման, բոլորը գերմանացիներ էին, ես միակ հայն էի։ Այդ առիթով հանդիպեցի Միքայել Հեզեմանին, ծանոթացանք եւ ինքը միաժամանակ բերել էր իր հետ 30 ֆրանսերեն գրված փաստաթղթեր, որոնց ինքը չէր տիրապետում, ես էլ չէի տիրապետում ֆրանսերենի, խնդրեց ծանոթանամ եւ հարցրեց արդյոք ծանոթ են հայ գիտնականները, հայ պատմաբանները այս փաստաթղթերին։ Ինձ ծանոթ չէին, ես հարցրեցի անմիջապես ակադեմիայի մեր մասնագետին Ռուբեն Սաֆրասյանին, նա էլ ասաց, որ մենք ծանոթ չենք այդ փաստաթղթերին, եւ ես խոստացա թարգմանել ֆրանսերենից գերմաներեն։ Սուսաննա Մելքոնյանը, որը փիլիսոփայության ֆակուլտետի գիտնական էր Դուսելդորֆի համալսարանում, նա վերցրեց պատասխանատվություն եւ թարգմանեց։ Դրանից հետո պարզ դարձավ, որ ինչ հսկայական էներգիա կա այս փաստաթղթերի մեջ եւ ինչ հսկայական ազդեցություն կարող են գործել այդ օրերին, երբ մենք շատ ինտենսիվ պայքարում ենք հայոց ցեղասպանության 100-ամյակի օրերի համար, գոնե Գերմանիայի Բունդեսթագում հասցնենք ցեղասպանությունը ճանաչենք որպես պատմական փաստ եւ դատապարտենք։ Միայն ճանաչելով չէր, այլ պիտի նաեւ դատապարտենք եւ Հասու մեկ տարի անց տեղի ունեցավ Բունդեսթագի կողմից դատապարտումը, իսկ բանաձևը 2016 թվականին նկատի ունեմ 2015 թվականից մեկ տարի անց։ Գրքի հրատարակումից հետո պիտի ասեմ, որ այդ շրջանում որոշ այլ գրքեր նույնպես հրատարակվեցին։ Հայկական համայնքը եւ պրոհայկական ուժերը բավականին ինտենսիվ աշխատում էին այդ տարիներին եւ Գերմանիայոց կենտրոնական խորհուրդը որոշ առումով նաեւ կոորդինացնում էր այդ աշխատանքները։ Եվ 2016 թվականի հունիսի 2-ին Գերմանիայի ազգային ժողովը Բունդեսթագը համարյա միաձայն մեկ ձայնի դեմ եւ կարծեմ 2 թե 3 ձեռնպատ ձայներով միաձայն ընդունեց հայոց ցեղասպանության փաստը, դատապարտեց, ընդունեց իր մեղքը եւ Թուրքիայից նույնը պահանջեց։ Ես օրվա մեղքը ասելով Գերմանիան ինչպես է դա ձևավորել։ Որոշակի մասնակցությունը կամ լրելյալ համաձայնությունը իր այդ շրջանում կեցվածքի համար ինքը ներողություն խնդրեց եւ իր կեցվածքի համար իր պահվածքի համար, ինչպես է ինքը դրսևորել այդ օրերին, դատապարտելի էր ներկայ իշխանությունների համար։ Այսինքն նրանք չէին շարունակում այն քաղաքականությունը կամ դատապարտում էին այն քաղաքականությունը, որը ժամանակին ցուցաբերել էր կայսերական Գերմանիան։ Ես ավելին պիտի ասեմ, հիմա օրվա խորհուրդը պիտի բացեմ։ Ինչու 2016 թվականի հունիսի 2-ին, ինչ օր էր դա։ 2016 թվականի հունիսի 2-ին լրանում էր 95-ամյակը նույն օրը, նույն ժամը, երբ որ Բերլինի դատարանը արդարացրեց Սողոմոն Թելերյանին։ Սա պատահական չէր ընտրված, գերմանացիները այդպիսի բաները պատահականորեն չեն անում։ Սա ցույց էր տալի իմ կարծիքով, ես այսպես եմ հասկանում, որ գերմանացիները դրանով ուզում էին ասել, որ մենք վերադառնում ենք Վայմարյան շրջանի այն որոշմանը, այն տրամաբանությանը, այն տրամադրությանը, եւ որը որ իշխել է 1921 թվականի հունիսի 2-ին եւ մենք անպարտ, այսինքն անմեղ ենք ճանաչել Սողոմոն Թելերյանին, ազատ ենք արձակել։ Կրկնում եմ նույն օրը, նույն ժամին 95 տարի հետո։
տեղի ունեցավ դա։ Սա պատահականության արդյունք չէր, այլ մտածված քաղաքականություն է եւ ինքը պրոֆեսոր Նորբերտ Լամերտը, Բունդեսթագի պրեզիդենտը, որը մենք վստահ ենք, որ կարդացել էր գիրքը, որովհետև քրիստոնեա-դեմոկրատական կուսակցության անդամ էր, կառավարող կուսակցության, մենք ապրում ենք նույն քաղաքում, որտեղ որ Նորբերտ Լամերտն է ապրում, Բոխում քաղաքում, միջև այդ մենք նաև այլ ծրագրերով աշխատել ենք պարոն Լամերտի հետ, տնկել էինք հայ-գերմանական բարեկամության այգիներ 2015 թվականին եւ 16 թվականին եւ ինքը վերցրել էր բարձր հովանավորություն այդ ծրագրերի, 2 գերմանական այգի Հայաստանում, 2 հայկական այգի Գերմանիայում։ Մեր հայկական այգին Դորտմունդում ամենամեծն աշխարհում հայկական այգիների մեջ Հայաստանի Հանրապետությունից դուրս եւ այդ ամբողջը կապված է նաեւ Նորբերտ Լամերտի հետ, որ մենք անձամբ խնդրեցինք իրան վերցնելու այդ հովանավորությունը։ Եվ նաեւ այգիները տնկելուց ինքը նաեւ ողջունի խոսքեր ուղարկում Բունդեսթագից, падգամավորները գալիս կարդում են եւ մեզ հետ միասին մեր զոհերի հիշատակի համար նաև ծառեր էինք տնկում։ Սա մոտավորապես այդ գրքի հետագա ազդեցության մասին, գիրքը բավականին լավ տարածվեց, վաճառվեց, ունեցավ երկրորդ հրատարակությունը, այնուհետև այն թարգմանվեց ռումիներեն եւ սլովակերեն, հայերեն թարգմանությունը 4-րդ թարգմանությունն է։ Վանաձևի մասին շարունակենք խոսել, Բունդեսթագի, բացի այն, որ Գերմանիան ճանաչում է հայոց ցեղասպանությունը, բացի այն, որ ի պատիվ իրեն նաև վերցնում է իր պատասխանատվության բաժինը հայոց ցեղասպանության Թուրքիայի պետության կողմից հայերի ցեղասպանության իրագործման հարցում, կա ժխտողականության մերժման մոտեցում այս բանաձևում, թե դա ավելի այլ մակարդակ է եւ շարունակական այլ աշխատանք է պահանջում։ Դա պահանջում է շարունակական այլ աշխատանք, ինչպես Շվեյցարիայում եղավ, Ֆրանսիայում, որոշ այլ երկրներում գերմանացիները դեռևս պիտի հասնեն այդ կամ գերմանայի համայնքը ժխտողականության քրեականացման, այո։ Ես որ եղել եմ կենտրոնական խորհրդի նախագահ, հրավիրել եմ Շվեյցարիայում այդ օրենքի ընդունման հեղինակին եւ Ֆրանկֆուրտի Պաուլոս Կիրխեում նա ելույթ ունեցավ եւ պահանջեց նաեւ առաջարկեց իր ծառայությունը Գերմանիայում այդպիսի օրենք մշակելու համար։ Ժխտողականության քրեականացումը ծրագրերից մեկն է, որը պիտի հաջորդեր Բունդեսթագի հայոց ցեղասպանության ճանաչման հռչակագրին, հաջորդ ծրագրերից են նաեւ եվրոպական հիշողության մշակույթում կամ եվրոպական կրթական մշակույթում հայոց ցեղասպանության թեմատիկայի ներառումը, այսինքն դպրոցական դասագրքերի մեջ հայոց ցեղասպանության նյութի ներառումը, որը այսօր հետապնդվում է հայկական համայնքների կողմից իրականացնելու համար։ Այսինքն, որպեսզի հայոց ցեղասպանության փորձառությունը մաս կազմի եվրոպական հիշողության մշակույթին, կրթական մշակույթին, բացի նրանից, որ Ինչու է կարծում, որ Եվրոպան դրան համաձայն կլինի։ Արդեն որոշ Գերմանիան ունի 16 մարզեր, 16 նահանգներ, արդեն որոշ մարզերում դա արդեն մտցված է դպրոցական դասագրքերի ծրագրերի մեջ։ Գերմանական դպրոցական դասագրքերը միասնական չեն, ամեն մի Բունդեսլանդ, այսինքն ամեն մի մարզ ունի իր դպրոցական դասագիրքը եւ մյուս մարզի համար դա տարբեր են։ Դրա համար մեր աշխատանքը դրանով բարձրանում է նրանով, որ յուրաքանչյուր մարզ պիտի առանցին արվի եւ որոշներում արդեն հաջողություն ունենք։ Բեռլին, Բրանդենբուրգ եւ այլն։ Դա երկրորդ մասն է, որը որ պիտի հաջորդի ցեղասպանության ճանաչման ուրեմն հռչակագրին, հուշարձանների կառուցում եւ այլն եւ այլն։ Միջև Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը եւ դրանից հետո ընկած քաղաքականությունը ներքին Գերմանիայի ներքին քաղաքականությունը դեպի հայեր բավականին տարբեր են։ Այնպես որ մեր որոշակի մասնագետներ, որ այստեղ ասում են կամ այսպես կոչված մասնագետներ, որ ինչ է տալիս հայոց ցեղասպանության ճանաչումը, կարծում եմ նրանք շատ հարցերում տեղյակ չեն եւ հողի վրա չեն աշխատել տեղում եւ դրա համար այդ տարբերությունների տեսնելը ակնառու չի իրենց համար, բայց մեզ համար շատ ակնառու է։ Այսինքն որ ոչ միայն պատմական արդարության վերականգնման տեսակետից է կարևոր հայոց ցեղասպանության ճանաչումը, այլ նաեւ այսօրվա տվյալ երկրում ապրող
հայ համայնքների կարգավիճակի բարձրացում է ենթադրում Ոբսի ավելի միտքս բացեմ հասկացած նպաստում կամ էլ միգուցե նաև որ ավելի կարևոր է հայկական պետականության հետ հարաբերությունների որակն է բարձրացնում։ Իհարկե, հայոց ցեղասպանության ճանաչումը, հայոց ցեղասպանության փաստի արձանագրումը յուրաքանչյուր պետության մոտ մեջ դա նաև Հայաստանի Հանրապետության համար ապահովության մի աստիճանի բարձրացում է։ Իսկ ինչ վերաբերում է հայկական համայնքներին տեղում, բարձ օրինակ ասեմ, որպեսզի ավելի տեսական չընչի։ Միջև ցեղասպանության ճանաչումը Բունդեսթագի կողմից մենք կարող էր շատ տեղերում մերժում ստանայինք, ենթադրենք մի գիմնազիաներից մեկում ուզում ենք հայոց պատմության կամ հայոց ցեղասպանության մասին մի ծրագիր իրականացնենք։ Գիմնազիան կարող էր մեզ մերժել, ասել չէ մենք չենք ընդունում եւ չենք ուզում խառնվենք այդ գործին, բայց ճանաչումից հետո արդեն մենք կարող ենք ամբողջ օրը ենթադրենք հայտարարել գիմնազիայում հայկական օր, հայկական մշակույթի, ցեղասպանության, հայոց պատմության օր եւ ազատ գործենք։ Պրակտիկ նշանակությունը կոնկրետ։ Դրանից առաջ կարող էին մերժել եւ բազմաթիվ անգամ մերժումներ ենք ստացել, կամ կարող էր թուրքական համայնքի բողոքի արդյունքում հրաժարվեին մեզ դալիճ տրամադրելու։ Երբ մենք այդ տեսական փաստաթուղթը չունեինք, որով պահանջեինք։ Այսինքն ժխտողական քաղաքականությունը Թուրքիա շարունակում են նաև Թուրքիայից դուրս։ Ամեն օր, քանի որ թուրքական համայնքը համարվում է աշխարհում ամենամեծը Թուրքիայի Հանրապետությունից դուրս, Գերմանիայում, այո, եւ նրանք ակտիվ են եւ պետականորեն են ակտիվ, ոչ միայն համայնքային կառույցների առումով, այլ նաեւ պետությունը հստակ ծրագրով աշխատում է ամեն օր մեր դեմ, ամեն օր։ Այսօր 3 4 օրը եւ վաղը նույնպես պիտի աշխատի։ Նրանք մեկ օր չեն դադարեցրել հայկական գործոնի դեմ, հայերի դեմ, հայկական համայնքների դեմ իրենց կատաղի պայքարը։ Ես բառս շեշտակի եմ օգտագործում, կատաղի պայքարը մեր դեմ թուրքական համայնքը մի օր չի դադարեցրել։ Եթե նրանք ունեն մեկ փոքրիկ հնարավորություն մեզ հարվածելու տեղում, կարևոր չի որ հային, նրանք պիտի հարվածեն։ Ինչպես է նաև Թուրքիան, այսօր ցանկացած բան, եթե ունեցավ հնարավորություն, նա զորքերը կմտցնի Երևան։ Ես 100% դրանում համոզված եմ։ Չունի հնարավորությունը դա, ինչպես Ադրբեջանը, երբ որ ունեցավ հնարավորություն, նա երբևիցե խաղաղության պայմանագրի էս էտիկետին չի նայելու, լուծելու է իր հարցերը։ Ընդհանրապես հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը ավելի իրավունքի հարց է այսօր եւ ընդհանրապես հանցագործությունների դեմ պայքարը իրավունքի կամ իրավունքի նույնիսկ վերականգնման հարց է, բայց մենք ցավոք տեսնում ենք նաեւ ժխտողական քաղաքականության ընդհարցակում։ Այս դեպքում ձեր ջանքերը կարծես կրկնապատիկ պիտի լինեն, ոչ միայն ձեր ջանքերը, մեր բոլորիս ջանքերը, մի կողմից շարունակել միջազգայինորեն ճանաչման գործընթացը առաջ մղել, մյուս կողմից պայքարել ժխտողականության դեմ օրեցօր ահագնացող։ Ես ձեզ պիտի ավելացնեմ ձեր միտքը, երկրորդեմ եւ ավելացնեմ, հայոց ցեղասպանության փաստը իրողությունը ավարտված պատմական փաստ չէ։ Այսօր շարունակում է հայոց ցեղասպանությունը, այսօր ապրիլի 24-ին սպանում են Սևակին, երիտասարդին, այսօր Թուրքիայի Հանրապետությունում բազմաթիվ փողոցներ կոչվում են Թալաթի, Էմերի եւ Ջեմալի անուններով, սա նշանակում է ցեղասպանության դահիճների մեծարումը, այսօր մարդիկ գնում են Թալաթի անվան դպրոց, թուրք երեխաներ եւ մեծանում են նրա ոգով, սա նշանակում է սա ցեղասպանության ճանաչում։ Այսօր իմ տանը ես Սուրմալեցու, Կողբեցու թոռ եմ, Կողբ գյուղի, տատիկս, պապիկս եկել են Սուրմալուի գավառի Կողբ գյուղից, այսօր իմ տանը ապրում են թուրքերը, օձերն ու կարիճներն են խմում իմ ջուրը, իմ բնությունից եւ Աստծուց տված իմ իրավունքը պետականորեն ռուս-թուրքական պայմանագրով ինձանից վերցրել են եւ այսօր իմ բնակարանում, որ իմ պապերը 5000 տարի այդ հողը մշակել են, սարքել են բարեբեր հող, այսօր թուրքերը օգտվում են իմ հողից, իմ ջրից։ Սա ոչ թե ժխտողականություն է, իմ իրավունքի բռնի ինձանից վերցրելը։ Եվ Աստծուց եւ բնությունից տրված իմ իրավունքը ես ոչ մեկին չեմ զիջելու։ Իմ երեխաներն չեն զիջելու։ Սա միայն ժխտողականություն չէ, այլ իմ իրավունքների վերականգնում է։ Եթե ես չհասցնեմ լողանան Վանալճում այնպես, ինչպես ես հիմա Սևանալճում եմ լողանում, դա իմ իրավունքն է։ Ասենք Վանալիճը, որ գտնվում է Հայաստանում, այնտեղ նաև թուրքեր են ապրում, հա։ Վանալճում թուրքեր կան, հա, Վանում թուրքեր կան ապրող, հա։
Այսինքն եկել են մեր երկրում ապրում են։ Դա իմ իրավունքն է նորից վերականգնելու եւ գնալու այնտեղ լողանալու այնպես, ինչպես մենք գնում ենք Սևանում ենք լողանալու։ Այդ իրավունքը օրվա ոչ մի իշխանություն ինձանից չի կարող վերցնել։ Ոչ կիսագրագետ թերուս վարչապետները, դրանք քամիներ են կգնան, բայց իմ իրավունքը մնում է հավերժ։ Կրկնում եմ, թուրքական համայնքը եւ թուրքական պետությունը ամեն ինչ անում է, որպիսի հարվածի հայկական սփյուռքին, Գերմանիայի համայնքի օրինակով եմ ասում, չեմ խոսում Իռլանդիայի կամ Արգենտինայի հայերի մասին, թող մեր ընկերները այնտեղից խոսեն, բայց մեզ համար տեսանելի է, որ ամեն վարքյան մենք դառնում ենք իրենց համար խոցելի։ Եվ եթե գերմանական խիստ կանոնները, կարգապահությունը, օրենքը չգործեր, նրանք մեզ մեկ վարքյան հանգիստ չէին թողնելու։ Ամեն հնարավոր ճանապարհ, եւ քաղաքական, եւ տնտեսական, եւ սոցիալական բոլոր բնագավառներում։ Եվ ես այստեղ պիտի հատուկ շեշտեմ։ Երբեմն լսում եմ, որ ասում են դուք տակ տեղը նստած Եվրոպայում խոսում եք։ Տակ տեղը Երևանն է։ Մենք ապրում ենք Թուրքի եւ ադրբեջանցու հետ հարևանությամբ։ Խոցելի ենք։ Մեր երեխան Թուրքի հետ գնում է դպրոց, գերմանական դպրոց, ադրբեջանցու երեխայի հետ գնում է խոցելի է։ Բավական է մի հատ ռադիկալ հայտնվի եւ ամիջապես երեխան անպաշտպան է։ Երևանում դուք ավելի պաշտպանված եք, քան Սփյուռքի շատ, հատկապես այն երկրներում, որտեղ որ թուրքերը շատ են։ Եվ այդպիսի դեպքեր բավականին վերջ շրջանում եղավ, որ ադրբեջանցի քոչվորական ընտանիքները, որ տեղափոխվել են Գերմանիա, հարձակումներ եղան մեր վրա եւ այլն եւ այլն, հա։ Մենք իհարկե կարող ենք պաշտպանվել, այդպես թույլ չենք, բայց խոցելիությունը այնտեղ անմիջական է։ Որտեղ մենք ապրում ենք իրենց հարևանությամբ, իրանց հետ գնում ենք նույն գործանում աշխատելու, նույն համալսարանում դասի, նույն դպրոցում մեր երեխաները այցելում են եւ թուրք ռադիկալ ընտանիքների երեխաները գալիս են եւ մենք ունենք կոնֆլիկտներ։ Եվ եթե նորից եմ կրկնում, չլիներ գերմանական խիստ կարգապահությունը, օրենսդրությունը, ոստիկանական համակարգը, այնտեղ բավականին կմեծանար կոնֆլիկտային իրավիճակների թիվը։ Նույնը վերաբերում է Ֆրանսիայում, Հոլանդիայում, Բելգիայում եւ այլն եւ այլն։ Առհասարակ մենք դժվար ենք նաեւ պատկերացնում, թե սփյուռքի կառույցները ինչպես են աշխատում։ Այն կառույցները, որոնք թեմական կառույցներ են, որոշ չափով հասկանալի է, որ տվյալ երկրում հայ եկեղեցու թեմի հովանու ներքո են աշխատում կամ ներկայացնում են թեմը, ուրույն կարգավիճակով կազմակերպությունը։ Իսկ այն կառույցները, որոնք հայկական են, օրինակ, հենց կառույցը, որ դուք նախագահում եք այսօր, Ակադեմիականների միությունը, Գերմանիայի պետությունում դուք ում եք ներկայացնում։ Գերմանիայում այսօր ապրում են մոտավորապես 100,000-ի հասնող քրիստոնյա հայեր։ 1.5 անգամ ավելի շատ իսլամացած հայեր եւ մոտավորապես երևի 100 կամ մի քիչ ավելի քիչ 1000 ալևիզմ դավանող հայեր։ Նրանք ավելի շատ են, քան քրիստոնյա հայերը։ Գերմանիայում մոտավորապես այսօր գործում են 60-ի հասնող հայկական միություններ, կազմակերպություններ, համայնքներ։ Դրանք ամենատարբեր բնույթի կառույցներ են։ Կան քաղաքային համայնքները, կան համագերմանական կառույցները, հայ բժիշկների միություն, հայ երաժիշտների միություն, հայ իրավաբանների միություն, հայ ակադեմիականների միություն, որ համագերմանական են։ Հետո գործում են այլ բնույթի կառույց, համաշխարհային հայկական կառույցների Գերմանիայի մասնաճյուղերը, հայկական բարեգործական ընդհանուր միություն, ՀՕՄ եւ Հայաստան համահայկական հիմնադրամ, հայ առաքելական եկեղեցի նույնպես այս բնույթի կառույցը, համաշխարհային հայկական կառույցի Գերմանիայի ուրեմն առաջնորդարանը։ Կան զուտ գերմանական կառույցներ, գիտական հաստատություններ, օրինակ հայագիտական ամբիոնը, հայ-գերմանական ընկերությունը, որը ստեղծվել է 1914 թվականին Ավետիք Իսահակյանի, Ռորբախի, Լեպսյուսի, Ջեյմս Գրինֆիլդի եւ մյուսների շնորհիվ եւ այլն, ամենատարբեր բնույթի կառույցներ կան հիմա։ Եվ հիմա տենդենսը գնում է դեպի մասնագիտացված կառույցներ, հայ երաժիշտներ, հայ նկարիչներ, հայ իրավաբաններ, ավելի հայ բժիշկներ, ավելի մասնագիտացված զարգացման տենդենս ենք նկատում, որը ավելի ճիշտ է Եվրոպայի պայմաններում, քանի որ այս արևելյան մշակույթով բերված եւ այնտեղ ստեղծված միությունները այլևս չեն համապատասխանում 21-րդ դարի պայմաններին, որտեղ այդ համայնքային կառույցները ավելի մերձավոր արևելքից, միջին արևելքից, Պարսկաստանից, Լիբանանից, Սիրիայից, Արևմտյան Հայաստանից բերված մեր հայրենակիցների բերված մոդելներն էին, որոնք այլևս շատ չեն համապատասխանում 21-րդ դարի կառույցներին, դրա համար զարգացումը այլ հունով է ընթանում։ Ինչ վերաբերվում է մեր կառույցներին, բոլորն աշխատում են
կամավորական սկզբունքով ըստ իրենց ազգային գիտակցության, ըստ իրենց ազգային զոհաբերության, գիտակցական աստիճանի կամ զգացումների։ Բոլորը աշխատում են հասարակական կարգով, աշխատանքից հետո իրենց ժամանակը տրամադրում են ազգային աշխատանքին։ Իհարկե, պետությունում։ Այո, իհարկե, բոլորը դատարանի կողմից գրանցված կազմակերպություններ ենք, պետականորեն, եւ մենք հաշվետվություն ենք տալի ոչ միայն ֆինանսական, այլ նաեւ գործունեության գործունեության առումով։ Եթե լայն ասպարեզ եք վերցնում, օրինակ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը բարդ գործընթաց է եւ հաստատութենական ինստիտուցիոնալ ռեսուրսներ է պահանջում եւ նաեւ բարձր կարգավիճակ ենթադրում են, որովհետեւ շփումը արդեն պետական այնպիսի բարձրագույն կառույցների հետ է, որ դժվար որևէ մի փոքրիկ համայնք, փոքրիկ մի կազմակերպություն կարողանա այդ մակարդակը ունենալ հավասարի շփման իմաստով կամ հաղորդակցական եւ միգուցե նաեւ իրավական տեսակետից։ Իրավական տեսակետից երբ հայկական որևէ կառույց, օրինակ ակադեմիականների միությունը կամ որևէ այլ կառույց Գերմանիայում փորձում է ներկայացնել, այսինքն առաջ մղել ազգային շահ, այդ ազգային շահի ընկալումը Գերմանիայի կողմից որն է, մենք դուք այս պարագայում ազգային շահ առաջ մղելու տեսակետից ինչ եք առաջ մղում, Հայաստանի Հանրապետության շահը, համայն հայության շահը, թե այսինքն վերազգային պարզապես հումանիստական իրավունքների, հումանիստական արժեքների շահը։ Ամեն մի կառույց իր վարչության պատկերացումների համապատասխան մշակում է իր ծրագրերը եւ իրականացնում է։ Ենթադրենք վերցնենք դիցուկ Հայ ակադեմիականների միությունը, երբ որ ապրիլի 24-ն է, մենք մեր վարչությունը, որտեղ որ գրանցված է նստավայրը, կազմակերպում ենք մի ծրագիր, հրավիրում ենք падգամավորների, հրավիրում ենք մտավորականների, որոնք իրենց ելույթներում դատապարտում են կամ խոսում են կամ առաջարկներ են անում մեզ, ամեն մեկը իր բնագավառում։ Աշխատանքների կոորդինացումը գոնե իմ ժամանակ եղել է հիմնականում Գերմանիայից կենտրոնական խորհրդի կողմից, որը ինտենսիվ աշխատում էր Բունդեսթագի падգամավորների հետ, ֆրակցիաների հետ եւ նաեւ մարզային, մենք ունենք 16 պարլամենտ, մարզային պարլամենտների ֆրակցիաների հետ, որպեսզի նախ այն ժամանակ մեծ չէր այն հույսը, որ մենք կկարողանանք 15-16 թվականների հայոց ցեղասպանության ճանաչումը իրականացնենք եւ վերցրել էինք օրինակ իսպանական, իտալական կամ ամերիկյան մոդելը մարզային ձևով։ Չէ՞ որ իտալահայերը կամ իսպանահայերը կամ ամերիկահայերը ըստ նահանգների էին անում կամ ըստ քաղաքների։ Մենք էլ էինք այդ ուղղությամբ աշխատում։ Եթե չի ստացվելու կենտրոնում, գոնե նահանգային պարլամենտներում անցկացնենք, 3 կետ ունեինք հիմնականում ցեղասպանության ճանաչումը պարլամենտների կողմից, թեկուզ նահանգային, հուշարձանների կառուցում եւ այդ նահանգում դպրոցական դասագրքերի մեջ հայոց ցեղասպանության թեմայի ընդգրկումը։ Դա աշխատանք էր, process էր, որ պիտի մշտապես հետևողական անեինք նախ ըստ ֆրակցիաների հանդիպումներ, համոզում, հետո ֆրակցիաներից հետո մտնում արդեն ընդհանուր օրակարգում քննարկվում է, հետո Գերմանիան ունի նաև առանձնահատկություն, որ յուրաքանչյուր պարլամենտ, լանդտագ են կոչում նրանք, ունի նաև գերմանա-թուրքական պարլամենտական ֆրակցիաներ, գերմանա-թուրքական պարլամենտական խմբեր։ Այդտեղ էլ պիտի անցնի, այնտեղ էլ պիտի մեծամասնությամբ, այնտեղ էլ պիտի աշխատեն գիշեր-ցերեկ, որպեսզի դրանից հետո նոր օրակարգ մտնի, դրվի պարլամենտի քննարկման եւ պիտի այնքան աշխատենք, որ ձայների մեծամասնությամբ անցներ։ Եվ բարեբախտաբար այդ տասնյակ տարիների սերունդների աշխատանքը 2016 թվականի հունիսի 2-ին բերեց այդ արդյունքը։ Դա կախված է ըստ միությունների, վարչությունների գաղափարական քաղաքական պատրաստվածությունից, իրենց պատկերացումներից, ազատ են մարդիկ, ժողովրդավար երկրում ենք ապրում, ամեն մեկը ցեղասպանության ճանաչման գործում ունի իր յուրահատուկ մոտեցումը, միջոցառումների ձևը, բովանդակությունը, հյուրերի տեսակը, բնույթը, ինչ ենք պահանջում, եթե հրավիրում ենք մեկին, եւ դա եղել է տասնամյակներ, ինչպես ֆրանսիահայերն արեցին, տասնամյակներով մարդիկ աշխատեցին, սերունդներ են աշխատում ու բոլորը իրենց սեփական գրպանից։ Այսինքն այդ գումարը, որ տրվում է այդ բանի, այդ գործի համար, այդ մշտապես աշխատանքը, բոլոր մարդիկ վճարում են իրենց անձնական գրպանից, որպեսզի ընդհանուր արդյունքը կայանա։
եւ բարեբախտաբար կայացավ։ Հիմա մենք ունենք, ինչպես ասացի, այլ դպրոցական դասագրքերի նյութի ընդգրկում, հուշարձանների կառուցում եւ այլն, ժխտողականության քրեականացում եւ այլն, եւ նաեւ հայ-գերմանական հարաբերությունների ուրեմն ավելի բարելավում ըստ այդ տեսական փաստաթղթի։ Իսկ Հայաստանի Հանրապետության գործունեությունը, վերաբերմունքը որևէ ձևով հեշտացնում է ձեր գործը։ Ներկա քաղաքականությունը բացարձակապես դժվարացնում է մեր աշխատանքը եւ խոցելի է դարձնում ամեն ինչ։ Իշխանության ворթեգրած քաղաքականությունը ոչ թե վատնա կամ շատ ավելի վատը, սկանդալային է, հակազգային է, հակապետական է, հակահայկական է։ Ինչով է դա արտահայտվում, արտահայտվում է իրենց քայլերով, նրանք մեզ արգելում են Արարատը մեր սրտում կրելը։ Ես դեռևս չեմ լսել, որ Վանա լճի մասին մի սրտացավ խոսք ասի Փաշինյանը։ Վանա լիճը մեր զանգուն է, մեր արփան է։ Մենք չենք կարող այդպես որբ թողենք մեր գերության մեջ մնացած մարդկանց։ Պիտի ինքը Բերլինում հնչեցնի դա, պիտի Փարիզում հնչեցնի դա։ Մենք երբ ենք վերջապես վերադառնալու տուն երբ ենք գնալու։ Ես Երևանում եմ ծնվել մեծացել։ Ես երբեք ինձ երևանցի չեմ համարել, որպեսի կողբս, որպեսի Սուրմալուս, որպեսի Իգդիրս, հա, ինձ Իգդիրից դավաճանած չզգամ։ Դե քաղաքականության մասին ենք խոսում։ Չէ, նրանք անկարող մարդիկ են եւ նրանք հրաժարվել են Արևմտյան Հայաստանի պատմական ժառանգությունից։ Իրավունք չունեն մեր ազգային շահերը օրվա քաղաքականությանը զոհաբերեն։ Իրավունք չունեն հրաժարվում Արարատը հանեք անձնագրերի մեջ։ Արարատը մեր ինքնությունն է, ոնց կարող ենք անել։ Դու Արարատն է պիտի ավելացնենք, Վանա լճի նկարն էլ պիտի ավելացնենք, Սասունի նկարն է պիտի Դա ավելորդ զգացմունքայնություն չէ աշխարհաքաղաքական այս իրավիճակում։ Դուք մանավանդ այդպիսի դժվար զգացության մեջ եք գերմանել։ Տեսեք, քրդերը օդի մեջից Քրդստան են ստեղծում։ Կյանքում պատմության մեջ ոչ մի անգամ Քրդստան չի եղել։ Արդեն Քրդստան այնքան ասեցին, մինչև գերմանական հանրագիտարանում Քրդստան են գրում։ Չկա այդպիսի բան, որտեվ օդի մեջից Քրդստան են ստեղծում, ինչ էմոցիոնալ։ Յուրաքանչյուր քրդին հարցնում ես, որտեղից ես, ասում է Քրդստանից եմ։ Չկա այդպիսի բան։ Վանից մարդը եկել է, Իգդիրից, Ալաշկերտից եկել են, ասում են Քրդստանից ենք։ Մենք մեր Ալաշկերտը մոռանում ենք, հա, մենք մեր Կարինը մոռանում ենք, բարձր հայքը, ծոպքը, տայքը, կորճայքը, մոկքը մոռանում ենք, նրանք են վերցնում։ Ինչ ըստ էմոցիայի հարց չկա։ Մեր պատմական իրավունքն է։ Հայաստանի Հանրապետության վարած քաղաքականությունը ինչպիսին էլ որ լինի, չի կարող որևէ ձևով չազդել ձեր վրա Սփյուռքի հայկական կազմակերպությունների վրա Հայաստանի Հանրապետության վարած քաղաքականությունը, դրա հետևանքները կամ արդյունքները։ Միանգամայն համաձայն եմ ձեզ հետ եւ համեմատական պիտի անցկացնեմ բոլշևիզմի եւ ներկա նեոբոլշևիզմի միջեւ։ Բոլշևիզմը, որը որ ժխտում էր մինչև 65 թվականը եւ հետագայում է նույնպես ընտրովի քաղաքականություն էր վարում սփյուռքյան կառույցների, բայց սփյուռքյան կառույցները հետևողականներ են 1965 թվականից Ուրուգվայից սկսված պայքարում են հայոց ցեղասպանության ճանաչման փաստի վրա, որը որ պիտի լիներ այն բազան, որի վրա պիտի կառուցվեր հետագա քաղաքականությունը, միայն ճանաչումը մեզ բավարար չի։ Այսինքն գենոցիդը պետքա հաջորդի նաև պատրիոտիզմով, այսինքն հայրենազրկման հարց կա այսօր։ Սփյուռքյան որոշ շրջանակներ արդեն անցել են գենոցիդի ճանաչման этаպը եւ մտածում են պատրիոտիզմի մասին, այսինքն հայրենազրկման հարցի միջազգայնացման համար։ Պատասխանատվությամբ եւ վերադարձի։ Բայց Սփյուռքը ինչի համար։ Սփյուռքը ապրում է նրա համար, որպեսզի մի օր վերադառնա իր տուն ու տեղը։ Ոչ մի հայ թուրքական հողի վրա պահանջատիրություն չունի, բայց մենք ունենք մեր պահանջատիրությունը։ Պատրիոտիզմը դեռևս միջազգայնացվում է հիմա, հա։ Ինչ վերաբերում է իրենց ժխտողականությունը, այն ժամանակ էլ էին ժխտողականության քաղաքականություն տանում բոլշևիկները, կոմունիստները։ Բայց Սփյուռքը աշխատում էր անկախ նրանից դու Հայաստանում հնարավոր է թե հնարավոր չէ, սովետական միությունը ուզում է թե չէ։ Նույնը հիմա նեոբոլշևիկներն են, այս մարդիկ նեոբոլշևիկներ են եւ հիմա նույնությամբ մերժում են այն պատմական իրավունքները, մեր քաղաքականությունը, որովհետեւ իրենք շատ թույլ են, այդքան պահանջատիրության որևիցե ոչ զգացում ունեն, ոչ է գիտակցություն եւ նաեւ այդ ողնաշարներ չունեն դիմադրելու թուրքական ճնշումներին։ Դա իրենց գործն է, հա, որովհետեւ իրենք սխալ տեղում են հիմա։ Բայց մենք սխալ տեղում չենք։ Սա մեր իրավունքներն է, մեր ձեռքից վերցված է եւ անկախ նրանից իրանք մերժում են, չեն մերժում, թուրքերի հետ սուրճ են խմում, թուրքերի հետ խաչապուրի են ուտում, չգիտեմ ինչ են անում, իրենց գործն է։ Ժամանակավոր մարդիկ են կգան կգնան։ Բայց նրանց քաղաքականությունը չի կարող
շեղել սփյուռքյան կառույցներին իրենց պահանջից, իրենց նպատակներից, իրենց իղձերից։ Եթե Իսրայելը հрьяաները 2000 տարի պայքարեցին, հասան իրենց պետականության վերադարձին, մերը ինչ 111 տարի անց է ընդամենը։ 1900 տարի նրանք ավելի շատ են պայքարել, բայց մի բան մենք մի առավելություն ունենք։ Նրանց օրինակը մեր աչքի առաջ է։ Նրանց աչքի առաջ ուրիշ օրինակ չկար։ Նրանք ստեղծեցին այդ բշակեցին, դարերով զոհեր տվեցին, միջև վերադարձան իրենց երկիր։ Ուրիշ բան, որ հիմա ինչ են անում իրենք, դա այլ հարց է, հա, բայց իրենք վերադարձան իրենց երկիր։ Եվ այդ օրինակը իրենք ոնց են արել այդ, ինչ մեթոդներով, ինչ մոդելներով, մեր աչքի առաջ է։ Դա ինձ ասել է Վազգեն Վեհափարը, որ նրանց օրինակը եւ իրեն ասել է Իսրայելի բանակի հրամանատարը, որ Վեհափարը մի օր պատմեց առանցին մեր զրույցի ժամանակ, երբ որ ուսանողը իր մոտ եւ ասաց, որ ես իրեն երբ որ դատապարտում եմ, ինչ եք անում պաղեստինցիների ուրեմն նկատմամբ, չի կարելի այդպես անել, նա ասել էր, որ Վեհափար, ուրեմն մենք 2000 տարի այսօրվա համար պայքարել ենք։ Մենք զոհեր ենք տվել, մեթոդներ ենք մշակել, մոդելներ ենք մշակել, հասել ենք այս իշխանության, այս օրվան, վերադարձել ենք։ Մեր օրինակը ձեզ համար թե օրինակ լինի, ոչ թե 2000 տարի սպասեք, այլ 200 տարի։ Նույնը ասաց Քենեդին նաև հայկական համայնքի ներկայացուցիչներին 60-ականների սկզբին, երբ որ գնացին հայկական հարցը լուծելու համար, ասաց վերցրեք եւ ուսումնասիրեք մյուսների հрьяաների օրինակը։ Այնպես որ օրինակը կա, մոդելները տվել են աշխարհի ուրիշ ազգեր։ Մեզ մնում է միայն այդ մոդելները կարդանք, գիշեր-ցերեկ ուսումնասիրենք եւ գտնենք մեր հայկական մոդելը։ Եվ սա մեր բնական իրավունքն է։ Երեք պատահաբար լսեցի Արադ Միրզոյանի աչքերի մեջ այդպես փայլը պատմում էր, թե Կարսում հունիսի 2-ին հանդիպել են թուրք գործարարների հետ եւ պայմանավորվել են առևտրական հարաբերությունների։ Կուզենայի իր ականջից իր բերանից լսել, ոչ թե հունիսի 2-ին Կարսում են հանդիպել թուրք գործարարների հետ, այլ Սոֆիայում են հանդիպել, որպեսզի մենք այնտեղ մի նավահանգիստ առնենք, մի հատ նավահանգիստ առնենք Սևծովի ափին, այս կողմի Բաթումում կամ Փոթիում, որպեսզի մենք կարողանանք մեր ամբողջ ապրանքները արտահանենք Բուխարեստում, Վարշավայում կուզենայի, եթե արևմտյան Եվրոպա վախ ունեն, որ մեր ապրանքները չեն դիմանա, բայց այնտեղ որ արևելյան Եվրոպան կարող ամբողջապես, բայց այս մարդկանց մտածողությունը Թուրքիայից անկում չի անցնում։ Չգիտեմ, հասնում է միջև Արարատի փեշերին, կփնում է այդ քարերին ու ջարդվում է։ Տատիկս ասում էր, որ Սուրբ Եզնակի, այսինքն Եզնիկ Կողբացու գերեզմանը մեր լուսամուտի տակ էր։ Ես մերոնց էլ եմ ասել, եթե ազատագրված էլ չլինի այդ միջևի մահը, եւ երեխաներս պիտի ինձ թաղեն Սուրբ Եզնիկ Կողբացու, տատիկիս ասած, մեր պատուհանի Եզնիկ Կողբացու կողքին։ Դա իմ իրավունքն է։ Եվ ոչ մեկին դա չի կարող հոսնել։ Եվ պիտի աշխատենք գերմանացիների հետ, ֆրանսիացիների հետ, բավական քրիստոնյա կամ, չգիտեմ, մեր ինքնությանը մոտ մարդկանց հետ։ Շնորհակալ եմ հյուրընկալվելու եւ զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մեր տաղավարում Գերմանիայի հայ ակադեմիականների միության նախագահ պատմաբան Ազատ Օրթուխանյանն էր։ Քննարկումները կշարունակվեն, ամենայն բարիք։